Դեկտեմբերի 16-ին Արտաշատ համայնքում Արտաշատի համայնքապետարանի և ՍՈԱՌ-ի աջակցությամբ տեղի ունեցավ «Ձեզ համար» բարեգործական հասարակական կազմակերպության սոցիալ-վերականգնողական և մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնի բացման պաշտոնական արարողությունը։ Այսուհետ Արարատի մարզի կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաների համար իրականացվող ծրագրերն էլ ավելի հասանելի կդառնան։ Քանի որ մեր կազմակերպությունը սպասարկում է ողջ Արարատի մարզը, և մեր մասնագետներն էլ բնականաբար բնակվում են այդ համայնքներում, որոշակի դժվարություններ են առաջանում այս երեխաներին ավելի համապարփակ և արդյունավետ աջակցություն տրամադրելու հարցում։ Ուստի անհրաժեշտություն կա յուրաքանչյուր համայնքում ունենալ այսպիսի մի կենտրոն, որտեղ մենք կտրամադրենք համալիր ծառայություններ, որտեղ երեխաները կզարգանան, աճեն և իհարկե կհասնեն իրենց առավելագույն ներուժին։ Խորհրդանշական է, որ մեր այս կենտրոնի բացման արարողությունը համընկնում է ամանորյա միջոցառման հետ, որը ազդարարում է նոր սկիզբ, նոր հնարավորություններ, նոր գործընկերություններ, որոնք կայուն ազդեցության հիմքն են հանդիսանում։ Գայանե Բալասանյանի խոսքով, կազմակերպությունը Արարատի մարզում միաժամանակ մի քանի ծրագիր է իրականացնում, որոնցից մեկը մանկավարժահոգեբանական աջակցության ծառայությունների տրամադրում ծրագիրն է։ Այն իրականացվում է Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության հետ համատեղ։ Այս ծրագրի շրջանակներում մեր բազմամասնագիտական թիմը, ովքեր ունեն բարձր մասնագիտական որակավորում, աջակցություն են տրամադրում մարզի բոլոր ուսումնական հաստատություններում կրթվող, կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող թվով 1002 երեխաների, որոնցից 300-ը ունի հաշմանդամություն։ Միջոցառմանը ներկա էին Արտաշատ համայնքի ղեկավար Կառլեն Մկրտչյանը, մի շարք հյուրեր ու կազմակերպության բարեկամներ։ Ուզում եմ նորից շնորհակալությունս հայտնեմ տարածքային մանկավարժահոգեբանական աջակցության կենտրոնին, ի դեմս Գայանե Բալասանյանին։ Ուզում եմ շնորհավորեմ Արտաշատ համայնքին, որովհետև այստեղ էլ ունենալով տարածքային այդ կենտրոնը, տարածաշրջանի երեխաները և ծնողները մեծ հոգատարություն են ունենալու և շատ բազմաթիվ խնդիրներ լուծվելու են ՏՄԱԿ-ի կողմից։ Շնորհավորում եմ համայնքին։ Ամեն անգամ մեր երեխաները զարմացնում, հիացնում են իրենց հաջողություններով, նոր ձեռքբերումներով, որի հիմքում կանգնած է «Ձեզ համար» բարեգործական հասարակական կազմակերպության բազմամասնագիտական թիմի տքնաջան աշխատանքը, ինչի արդյունքում մենք այսօր տեսանք մեր երեխաների հերթական բեմելը և շատ գեղեցիկ միջոցառումը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Արտաշատ համայնքի ղեկավարին այս հնարավորություն ընձեռելու և հերթական մասնաճյուղը բացելու կապակցությամբ։ Ինչպես անցնող 22 տարիների ընթացքում, այնպես էլ այսօր «Ձեզ համար» բարեգործական հասարակական կազմակերպությունը հավատարիմ է իր կարգախոսին՝ «Ստեղծելով հնարավորություններ, փոխում ենք ճակատագրեր»։